Բարև բոլորին, այս տեսանյութում լուսնային 13-րդ օրվա վերաբերյալ եմ, որը սկսվում է ապրիլի 20-ին ժամը 16:42 րոպեից մինչև ապրիլի 21-ը ժամը 17:57 րոպե։ Օրվա գույները դա երկնագույնն է և պարզապես կապույտը։ Օրվա քարերն է ռուբինը, շպինելը և տուրմալինը։ Օրվա կարգախոսը դա սովորելու համար երբեք ուշ չէ։ Եվ օրվա խորհրդանիշը դա ճակատագրական անիվն է, Սամսարան, վերածնունդ է դա նշանակում։ Այս խորհրդանիշը համեմատվում է օձի հետ, որը կծում է իր պոչը։ Այսօր եթե որևէ բան ճիշտ չանցնի, ապա դրա մեղավորությունը միայն մերն է, եւ վրթովելու ու նեղվելու փոխարեն ավելի լավ է ետ գնանք եւ մտածենք, թե որտեղ ենք սխալ թույլ տվել, որ այդպես է եղել։ Եվ եթե այլևս ոչինչ հնարավոր չէ ուղղել, ապա հնարավոր է միայն ներողություն խնդրել այն մարդկանցից, ում նեղացրել ենք։ Կամ եթե կապված է գործի հետ, ապա մտածենք, թե ինչպես փոխել այն և ուղղել սխալները։ Այս լուսնային օրը հարկավոր չէ շտապել առաջ։ Այժմ ավելի լավ է ետ նայել և սխալներն ուղղել։ Այսօր ոմանց կյանք կվերադառնան անցյալից որևէ մարդիկ, որևէ իրադարձություններ, բայց փոխված տեսքով։ Եվ կարծես ճակատագիրը մեզ ևս մեկ հնարավորություն է տալու։ Ժամանակին սխալվել ենք նմանատիպ իրավիճակում, իսկ այժմ մենք հնարավորություն ունենք վերադառնալու, վերարտադրելու իրավիճակը։ Արեք այն, ինչ ձեզ հոգեհարազատ է։ Ովքեր աններդաշնակություն են բերում ձեր կյանք և խլում ձեզանից ձեր էներգիան, և եթե իհարկե սրտանց եք ցանկանում, որպեսզի հեռվանան ձեզանից, ապա շատ լավ է դա անել այսօր, լուսնային 13-րդ օրվա ընթացքում։ Եթե ունեք որևէ ընկեր, ընկերուհի, որի հետ խոսելուց հետո տանջվում եք սեփական անարժեքությունից, անհաջողությունից և մտածում եք, որ իրենից ցածրեք կամ միջակ, ապա ճիշտ ժամանակն է իրան հրաժեշտ տալու համար։ Մարդկանց հետ շփվելուց պետք է թեթև լինեք և շատ հանգիստ, լսեք ուրիշների խորհուրդները, և դուք կարող եք ինչ-որ բան սովորել նրանցից։ Այսօր շատ հանգիստ ընդունեք, եթե օրվա ընթացքում հանկարծ կսկսեք տանջվել, վերհիշել վաղուց արդեն մոռացված որոշ խնդիրներ և տհաճ հիշողություններ։ Սա միայն նշանակում է, որ հարկավոր է վերջապես ազատվել դրանցից, որ դրանք բացասական են ազդում ձեզ վրա։ Այսօրը ձեզ կօգնի հաղթահարել շատ բաներ։ 13-րդ լուսնային օրվա հիվանդությունները վտանգավոր են, պետք է անհապաղ դիմել բժշկական հաստատությունների օգնությանը։ Ի վերջո առողջությունն ամենակարևորն է, երջանկության բաղադրիչը։ 13-րդ լուսնային օրն ամենահաջող շրջանն է մարմնի երիտասարդացման համար։ Դեղերը շատ լավ են ներծծվում։ Հղիություն. Լուսնային 13-րդ օրվա բղնավորված երեխայի կյանքում ամեն ինչ կլինի պատահականորեն, այսինքն պատահական վատը կլինի կամ լավը։ Այդ ամենը կապված է իր կարմայի հետ, կլինի երջանիկ թե ոչ։ Այդ երեխան իր հետ կբերի կամ ազատություն, կամ կախվածություն, կամ երջանկություն, կամ դժբախտություն։ Դա է իր աշխարհ գալու կարմա լինելու։ Լուսնային 13-րդ օրը ծնվում են երեխաներ, որոնք մեծանում են որպես աղմկոտ և շարժուն մարդիկ։ Նրանք սովորաբար ապրում են մինչև խոր ծերություն։ Այսօր ծնված մարդն առանձնանում է ուրիշների հետ հեշտությամբ շփվելու ունակությամբ։ Բայց եթե համբերություն չունեցավ, ապա կլինի բամբասկոտ, և դժվար իրեն կկարողանա այդ հարցում կառավարել։ Այսօր ծնվում են ստեղծագործողներ, իդեալական ուսանողներ, ովքեր հեշտությամբ տիրապետում են տեղեկատվությունը և հաճույքով սովորում։ Մի քիչ դժգոհ են լինում, քանի որ ստեղծագործական առումով մշտապես որոնումների մեջ են լինում, և նրանք մինչև միշտ ձգտում են հասնել կատարելիության, մինչև կյանքի վերջ։ Նրանք արվեստագետներ են լինում, ովքեր աշխարհում հայտնաբերում են պատկերներ, որոնք գոյություն են ունեցել աշխարհի ստեղծման օրվանից։ Նրանց երբեք բավական չէ այն, ինչ ունեն։ Լուսնային 13-րդ օրն ամենաիդեալական ժամանակահատվածն է նախկինում անհայտ մթերքներն ու ուտեստները փորձելու համար։ Կարող եք փորձել ամեն ինչից, բայց քիչ-քիչ։ Այսօր կարող եք լիքը ուտել, և չպետք է անհանգստանալ, որ քաշ կհավաքեք։ Այսօր այդ օրը չէ։ Այգեգործության համար, եթե այսօր մոլախոտների հետ ևս արմատախիլ կանեք օգտակար բույսեր, ապա կրկին պետք է տնկեք դրանք։ Այսօր ձեր մազերը ցանկացած երկարությամբ կտրել է կսրի ձեր ինտուիցիան, որը ձեզ կօգնի ձեր հետագա կյանքում։ Կցանկանաք
Նաև կհասկանաք, թե ինչպես բայլավել ձեր կապիտալը և մեծացնել ձեր բիզնեսը, նաև մեծ հաջողության հասնել։ Մազերը կտրելը նաև կօգնի ձեզ հեշտությամբ կամ հաշտություն կնքել այն մարդու հետ, ում հետ երկար ժամանակ չեք կարողանում հաշտվել և վաղուց չեք շփվում։ Դուք կունենաք խիզախություն և կգտնեք ճիշտ խոսքեր զրույցը սկսելու համար։ Այսօրը հարկավոր չէ մազերը ներկել, դա կխլի ձեր ուժը։ Մազերը ներկելով ուրիշների վրա տպավորություն չեք թողնի, իսկ ձեզ էլ դուր չի գա, այն ինչ կստացվի։ Այսօրը բացարձակ բարենպաստ չէ գեղեցկության սրահ հաճախելու համար, եթե ցանկանում եք մազերը որևէ սանրված քանել կամ հարդարել։ 13-րդ լուսնային օրը անհաջող է բոլոր նոր գործեր սկսելու համար։ Մի սկսեք այսօր ոչ մի նոր գործ, այսօր միայն կարող եք վերանայել ձեր գործը։ Վերանայեք պայմանագրերը, ուղեք սխալները, բայց ոչինչ մի սկսեք։ Շարունակելով ձեր բիզնեսը, դուք ասես կվերադառնաք սկզբին և կրկին ամեն ինչ կսկսեք նորից, մինչև էլի հասնեք այսօրվան։ Սա լավ է միայն այն դեպքում, երբ շատ սխալներ եք արել և այլևս դրանք չեք կրկնի։ Եթե ցանկանում եք փակել ձեր բիզնեսը, ապա այսօր բարենպաստ օր է դրա համար։ Իհարկե, այն բիզնեսը կամ աշխատանքը, որն արդեն դադարել էր իր գործառույթները կատարել։ Այսօր ցանկալի է զերծ մնալ նոր ծանոթություններից և շփումներից։ Հնարավոր է հանդիպում միայն այն մարդկանց հետ, ումից ժամանակին բաժանվել եք, բայց ոչ ամենաուրախ տեսքով, ձևով։ Միգուցե ձեր առաջին ամուսինը կամ կինը այդքան էլ վատը չէին, եթե իհարկե նրան նայեք իմաստուն աչքերով։ Եթե նա հայտնվի ձեզ լուսնային 13-րդ օրը, ուրեմն նա կսկսի ուրիշ կերպ նայել այն մանրուկներին, որոնց պատճառով ձեր ճանապարհները բաժանվեցին, և հավանաբար դեմ չի լինի փորձել ամեն ինչ նորից սկսել։ Այսօր արգելված են ամուսնությունները և նշանադրությունները, նրանց համար, ովքեր ամուսնալուծված են։ Շատ հարմար օր է հաց թխելու համար և տան վերանորոգման համար, նաև տուն գնելու համար։ Աշխատանքը փոխելու համար 13-րդ լուսնային օրը համարվում է ամենավատ օրերից մեկը։ Բայց այս շրջանն իդեալական է քննություններ հանձնելու, նոր գիտելիքներ ձեռք բերելու, ոչ միայն վերադասի, այլև ընկերների հետ շփվելու համար։ Բարենպաստ օրը թալիսմաններ պատրաստելու համար, քարեր, թղթե, մետաղե վրան պաշտպանիչ նշաններ դնելու համար։ 13-րդ լուսնային օրը երազը ձեզ կպատմի այն ճանապարհը, որը դուք պետք է անցնեք, որպեսզի կյանքը փոխվի դեպի լավը։ Այսօրվա երազները գրեթե միշտ իրականանում են, կարևոր է լսել երազների հուշումները, դա կլինեն ապրիլի 20-ի գիշերը տեսած երազները։ Երազները իրականանում են 10-րդ օրը։ Այսօրվա կանխատեսումները կարող են փոխել ձեր ճակատագիրը, այն ինչ այսօր կսովորեք ապագայում ձեզ շատ անհրաժեշտ կլինի։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Նոր գիտելիքների ձեռք բերում, փորձի և գիտելիքների փոխանցումը երեխաներին, անձնական խնամք, թույլատրվում է ցանկացած սնունդ։ Ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը՝ պատասխանատու որոշումներ կայացնելուց և բարդ գործեր վերցնելուց։ Լուսինը դեռ գտնվում է կույս նշանում, կարող եք նայել տեսանյութը և ովքեր որ հարցնում են այս կամ այն օրգանում որևիցե վիրահատություն կատարելու համար, ապա նայեք լուսնային դիրքերը, լուսինը այս կամ այն նշանում։ Եվ օրը շաբաթ է, դա Սատուրնի օրն է, կարգուկանոնի օր է, կարգապահության օր է, մարդիկ պետք է ամեն ինչը կարգապահությամբ անեն, պարտավորվածությամբ անեն։ Այս օրը հարմար է շաբաթն ամփոփելու, նոր նպատակներ գտնելու և սխալներն ուղղելու համար։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։